իրականացվել են ռեյդեր, ստուգայցեր, երկու օր դրանք իրականացվել են համապատասխանաբար Դավիթաշեն, այնուհետև Նորք Մարաշ և Նուբարաշեն վարչական շրջաններում, այսօր ստուգայցեր են իրականացվել կենտրոն վարչական շրջանում, իսկ այդ ռեյդերի ընթացքում եղել են նաև կրկնակի ուսումնասիրություններ, այսինքն ուսումնասիրությունից և ստուգայցերից հետո դարձյալ ոստիկանական կարգախմբերը և տեսչական մարմինների աշխատակիցները վերադարձել են նույն տարածք և ստուգել, թե որքանով են պահվում այն կանոնները, որոնց համար արդեն իսկ քաղաքացիները ենթարկվել են վարչական պատասխանատվության։ Ընդհանուր առմամբ այս ռեյդերի արդյունքներով Դավիթաշեն վարչական շրջանում վարչական պատասխանատվությանը ենթարկվել 104 քաղաքացի, իսկ Նուբարաշեն և Նորք Մարաշ վարչական շրջաններում վարչական պատասխանատվությանը ենթարկվել 124 քաղաքացի։ Ընդհանուր առմամբ տեսչական մարմինների կողմից կասեցվել է թվով 62 տնտեսվարող սուբյեկտի գործունեություն։ Այսօրվա տվյալները դեռևս մշակման փուլում են, սակայն կցանկանամ նշել նաև ոստիկանության կողմից իրականացվող մյուս գործառույթների մասին, մասնավորաբար Հայաստանի Հանրապետության միջմարզային ճանապարհներին տեղադրվել են համապատասխան թվով ուղեփակոցներ, անցակետեր, որոնք հնարավորություն են տալիս ոստիկանության ծառայողներին մշտադիտարկել այն տրանսպորտային միջոցները, որոնցով երթևեկում են քաղաքացիները և հանրային ուղևորափոխադրում իրականացնող տրանսպորտային միջոցները, խախտումներ հայտնաբերելու դեպքում տվյալ վարորդները կամ տնտեսվարող սուբյեկտները նույնպես ենթարկվում են վարչական պատասխանատվության։ Ոստիկանության կարգախմբերը և ոստիկանության ծառայողները Հանրապետության տարածքում իրականացվող կանխարգելիչ միջոցառումների շրջանակներում ուսումնասիրում և մշտադիտարկում են իրականացնում հետևյալ ուղղություններով: քաղաքացիների մոտ դիմակի առկայություն բաց տարածքում, կանգառներում քաղաքացիների կողմից դիմակ կրելու հանգամանքի ստուգում, տաքսի ավտոմեքենաների վարորդների կողմից ուղևորների առկայության պարագայում պարտադիր դիմակի կրում և կողքի նստատեղին ուղևորի բացառում, ինչպես նաև տրանսպորտային միջոցը ընկալելով որպես փակ տարածք տրանսպորտային միջոցում քաղաքացիների կողմից մեկից ավելի ուղևոր լինելու դեպքում պարտադիր դիմակի կրում և ուղևորափոխադրում իրականացնող վարորդը, այո, վարորդի հետ, եթե կա այլ ուղևոր առաջաց և նա չի կրում դիմակ, դա ընկալվում է իբրև փակ տարածք և վարչարարություն է իրականացվում վարչական օրենսգրքի, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 182 պրիմ 3 հոդվածի համապատասխան, ինչպես նաև հանրային տրանսպորտում, ավտոբուսներում և միկրոավտոբուսներում քաղաքացիների կողմից պարտադիր դիմակի կրում, ինչպես նաև վարորդի կողմից դիմակի կրում և այլ կանոններ, այսինքն ձեռքերի ախտահարում և այլն։ Հարգելի քաղաքացիներ, ընդհանուր առմամբ վերջին օրերի կողմից իրականացված վարչարարության ընթացքում շուրջ 2000 քաղաքացիների նկատմամբ կազմել են վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրություններ, այդ գործընթացը լինելու է շարունակական, ընդ որում նշված ռեյդերը, այդ ստուգայցերը կրկնվելու են նաև այն տարածքներում, որտեղ արդեն իսկ դրանք իրականացվել են։ Սա մշտական իրականացվող գործընթաց է, տեղի է ունենալու անընդհատ, պահպանվելու է անընդհատության և հանկարծակիության սկզբունքը, և այս ամենի նպատակը ոչ թե վարչարարություն իրականացնելն է, այլ քաղաքացիների կողմից անհրաժեշտ կանոնների պահպանման պատշաճ ապահովումը։ Ինչպես նաև օգտվելով առիթից, կցանկանամ հորդորել այս
հանգստյան օրերին զերծ մնալ մասսայական միջոցառումներ իրականացնելուց, արշավներ, ուխտագնացություններ կազմակերպելուց, ինչը նաև հղի է համավարակի տարածման վտանգով։ Մենք սրա մասին ոստիկանությունը արդեն իսկ հանդես է եկել հայտարարությամբ և կխնդրեմ պահպանել, որովհետև այսօր արդեն որոշակի ուխտատեղիներում նկատվել է քաղաքացիների շարժ։